Փառք Հիսուսին, ժողովուրդ ջան։ Տեր օրհնի ձեզ։ Աստված ելիցում ասում է. 6 օր կեր բաղարջ, այսինքն անխմոր հաց, ու 7-րդ օրը տոնախմբություն Տիրոջը։ Եթե 6 օր անխմոր հաց են կերե, այսօր պիտի մեր սրտներում լինի տոնախմբություն։ Հոգին պիտի այցելի մեզ։ Եթե 6 օր անխմոր հաց չեն կերե, այսինքն կերել ենք թթխմոր, այսօր ուրեմն խոստովանության օրն է։ Այսօր մեր սրտերում տոնախմբություն չի լինի։ Ամեն։ Ասում է 6 օր անխմոր հաց կեր։ Ի՞նչն է անխմոր հացը։ Քրիստոս։ Եթե 6 օր Քրիստոսով սնվել ենք, այսօր հոգին պիտի լցնի մեզ։ Եթե 6 օրվա մեջ կերել ենք թթխմոր ու չենք խոստովանվել, այսօր չի լինի տոնախմբություն։ Այսօր զղջման օր է, ապաշխարության օր է։ Որտեւ քանի Տիրոջ գալուստը մոտենում է, մի հատ տենց պրոցեսների մեջ ենք մտնելու, որի հետադարձը չի լինելու։ Եթե այսօր ասում է ապաշխարեցեք Սուրբ Գիրքը, ապա հայտնության մեջ արդեն ասում է արդարը թող էլ արդարություն գործի, սուրբը սրբություն գործի, իսկ ամբարիշտը գործի ամբարշտություն։ Ամբարիշտին էլ չի ասում ապաշխարի։ Ամբարիշտի ամբարշտությունը մնում է իր մոտ, սրբի սրբությունը մնում է իր մոտ։ Հետադարձ պրոցեսներ էլ չի լինում։ Արդեն ժամանակները փոխվում է, ամեն ինչ կտրուկ է դառնալու, եթե առաջ կարում են երերայն, մենք տենում ենք հայտնության մեջ էլ չեն կարում։ Աստված ասում է, եթե չապաշխարես, քեզի կփխսեմ իմ բերանից, այսինքն հետ կտամ։ Աստված ամեն ինչ կանի, որ հետ չտա, չփխսի։ Բայց եթե փխսեց, մի հատ անդառնալի պրոցես է։ Ոչ Աստված, ոչ մարդ իր հետ տվածը նորից էլ չի ուտում։ Ու ինչի է փխսում, որտեւ չի կարում մարսի։ Գաղջ վիճակը չի մարսվում։ Ասում է կամ սառը լինեիր, կամ տաք։ Հիշում եք Հիսուսը իրան խաչողների համար աղոթք էր անում։ Իսկ բաներին փարիսեցիներին ինչ ասեց։ Վայ ձեզի ասեց։ Որտեւ ընդ մի հատ թթ խմոր կար, որը կոչվում էր կեղծավորություն։ Կեղծավոր մարդը շատ դժվար է ապաշխարում։ Պողոսը աշխարհում կույր է եղել, բայց կեղծ չի եղել, դերասան չի եղել։ Նա անկեղծ է եղել, նա ազնիվ է եղել ու կույր է եղել։ Գամաղելի ոտերի տակ էլ սովորեց, ստացավ դիպլոմը վիժվածքի։ Արդյունքում Աստծո եկեղեցին էր հալածում։ Շատ անկեղծ լինելով, մինչև Տերը դեմը չառավ։ Ու ինչքան մոտենում ենք հայտնությանը, նկատում ենք, որ գիտեք մարդիկ ինչ են խնդրելու, ինչ բան ժամանակներ ա գալի, մարդիկ ինչ են խնդրելու։ Ինչ է աշխարհում, ժողովուրդ։ Աչքի ցանկություն, մարմնի ցանկություն ու այս աշխարհի ամբարտավանություն։ Աշխարհը այսօր էդ է փնտրում։ Փափուկ հանդերձներ, ճոխ կերակուրներ, մեծ տներ, լավ ավտոներ, ոնց որ կարծես այդ յուղի մեջ է տապակվում։ Գալիս են օրեր, որտեղ սենց է գրած, ասում է, այս 9:6-ն է հայտնության, ասում է, այն օրերը մարդիկ ոչ Ամերիկա են փնտրելու, ոչ Եվրոպա, ոչ Ռուսաստան, ոչ Հայաստան։ Այն օրերը մարդիկ մահը պիտի փնտրեն ու պիտի չգտնեն։ Մեռնել են ուզենալու։ Այն ինչ այսօր մենք անում ենք, մենք այսօր ինչ ենք անում, մահանում ենք աշխարհի համար, աշխարհն էլ մեր համար։ Ասում է Հովհաննեսը 10-ի մեջ, ասում է կմտնի, կելնի եւ արոտ կգտնի։ Մտնում ենք Քրիստոսի մահվան մեջ, ժողովուրդ ջան, ելնում ենք Քրիստոսի հարության մեջ։ Ու նոր մեզի արոտ է սպասվում։ Այս աշխարհը մի հատ մեծ թակարդ է։ Ու ձրի պանիրը գիտեք, չէ, որտեղ է։ Թակարդի մեջ։ Այս խայծը, այս մի հատ, այս մեծ թակարդ է այս աշխարհը։ Ու դուրս գալ, մենակ կարանում ես մտնես Հիսուսի մեջ, մտնես Հիսուսի մահվան մեջ եւ հելնես հարության մեջ։ Քրիստոսի մահը մեր համար փրկություն է։ Այս թակարդից ուրիշ ձև հելնելու բան չկա, տարբերակ չկա։ Ու բան հայտնության մեջ մարդիկ էսի գիտակցում են, անենջ վիճակներ ա լինում, ասում է, այն օրերը մարդիկ մահ պիտի փնտրեն ու պիտի չգտնեն։ Պիտի ուզեն մեռնիլ, բայց մահը անոնց վե պիտի փախչի, հակառակ պրոցես է։ Вообще մարդիկ են, չէ, մահվանից փախնում։ Բայց ստեղ հայտնության մեջ տենում ենք մահն է փախնելու մեզանից, բանից, ժողովրդից։ Իրականում ես այս համարը չեմ հասկանում։ Ոնց ա ուզենալու մարդ մահանա ու չկարանա։ Ես այս համարին հավատում եմ։ Քանի որ գիտեմ Սուրբ Գիրքը ճիշտ է, իմ կյանքում աշխատել է, աշխատում է, բայց ոնց են ուզենալու մահանան ու չկարանան, էդի չեմ պատկերացնում։ Այսինքն պարանը կախելու է, հելնի դնի բգին, աթոռը տակից քաշի ու չմեռնի։ Էս ինչ իրավիճակների մեջ են հայտնվելու։ Աշխարհում լինելու է լաց, ողբ, աղաղակ, ինչով են զբաղված լինելու սուրբերը։ Սուրբերը երկրի վրա են։ Սուրբերը երկրի վրա են, քանի որ հայտնությունը լինում է 7-րդ փողի ժամանակ, վերջի փողի ժամանակ է։ Համբարձում է եկեղեցու։ Մինչև այդ երկրի վրա ենք։ 16-ի 15-ը ահավոր բաներ ա ներկայացնում, մեկ էլ հանկարծակի 15 համարը ինչ ա չակերտների մեջ, դե չգիտեմ, ռուսերենում այս բան համարա չակերտների մեջ չի։ Ասում է, ահա գողի պես կու գամ, իրականում գիտեք, չէ, գողի պես ինչ ա նշանակում։ Հանկարծակի, անսպասելի։ Աստված չի կարա գող լինի, քանի որ ինքը իրանից չի կարա գողանա։ Արարչագործության իրավունքով ոնց պտտվում է, ամեն ինչ իրա ձեռի գործն է։ Դավիթը մեծ հանգանակություն արեց, ասեց, ինչ արինք, որ Տեր, քու կիններիդ քեզի տվինք։ Հայերեն ասած, քո մի գրպանից վերցրինք, դրինք մյուս գրպանդ։ Ահա գողի պես կու գամ, ասում է, երանի անոր, որ արթուն կկենա ու իր հանդերձները կպահի, որպեսզի մերկ չպտտի ու իր ամոթը չերևնա։ Եկեղեցու ուշք ու միտքը լինելու է իր հանդերձը։ Եվ այն արդարության հանդերձը, որը Տերը մեզ հագցրել է, եւ 7:14-ում ասում է, ես էլ ըսի անոր, Տեր, Տեր իմ, դուն գիտես, ըսաւ ինձի, ըսաւ Աստծո հրեշտակը, ասում է Հովհաննեսին, ասոնք այն մեծ նեղություն է եկողներն են, որոնք իրենց հանդերձները լվացին ու զանոնք գառնուկի արյունովը ճերմկցուցին։ Զգում եք, երկու տարբեր պրոցես է։ Հանդերձները լվալ ուրիշ է, սպիտակացնել ուրիշ է։ Մի հատ քույրիկ սովորություն ուներ, սեփական հայաթը, ինչ որ նենց տրուբա էր, թե օդափոխության անցք էր, այդտեղ մոտենում էր, հարևանի տունը ինչ որ խոսում էին, ականջ էր դնում, լսում էր։ Էդի տարիներ անում էր։ Ու նենց կարծես չէր հանդիմանվում, վտանգ չկար, հովիվը խաբար չէր, սարկավակները տեղյակ չեն, տարիներ լսում էր ինչ են խոսում։ Գիտեր, 5-ին ով ա գալի տուն, 6-ին ով ա գալի տուն, ինչ են խոսում, դե մոտենում, ականջը դնում, լսում էր։ Իրանք չգիտեն, որ լսում էր։ Ու մի օր երազ տեսավ քույրիկը, տեսավ ինքը դժոխքում ա, եկեղեցու անդամ հայտնվել ա դժոխքում, ու ականջերի մեջ ձութ են լցում, հալածրած։ Գոռոցից զարթնել ա, զարթնել ա ու վազելով եկեղեցի խոստովանվելու։ Եղբայրներ, ես գնում եմ կորուստ։ Ինչ ա եղել, տարիներ ես էս մեղքի մեջ եմ եղել։ Հանդերձը մաքրեց, չէ՞, քույրիկը։ Մաքրեց, հասցրեց։ Լսել եմ, մի հատ ուրիշ քույրիկ էին թաղում, հովիվը ասում էր, այս քույրիկը Տիրոջ հետ ապրեց, Տիրոջ համար ապրեց, իր պանդուխտության օրերը վերջացավ, երկնքում հիմա Հիսուսի հետ ուրախանում է։ Ժորժ ջան, դիակի բերանը բացվում է, ասում է՝ «Меня там не приняли»։ Ինձ այնտեղ չընդունեցին։ Այսինքն պարզվեց քույրիկը երկնքի համար չէր ապրում, Հիսուսի համար չէր ապրում։ Չգիտեմ ով ասե, բայց շատ դիպուկ ասե։ Երբ որ Աստծո ողորմությունով մենք մտնենք երկինք, մենք զարմացած կլինենք, երբ որ ընդ կտեսնենք մարդիկ, որոնք պատկերացում չեն կարա մտածենք, որ իրանք ընդ կլինեն։ Եւ չենք տեսնի մարդիկ, որոնց 100% գիտենք, որ իրանք ընդեղ են։ Դրա համար Պողոս ասում է՝ ժամանակից շուտ մի դատեք, քանի որ Տերը ոչ մի բան չի բացել, եթե մենք Երեմիան չենք, Եզեկիելը չենք, ուրեմն ժամանակից շուտ պետք է չդատենք։ Չգիտենք մենք մարդու կյանքը, վտանգավոր է։ Իսկ սպիտակացնելը որն է հանդերձը, ասում է, անենց ոնց որ թափիչը երկրի վրա չի կարող սպիտակացնի։ Ռուսերեն ասում է՝ белильщик на земле не может выбелить։ Անենց է սպիտակացնում, որ նմանվենք, ասում է, ով որ այս հույսը ունի, իրան ոնց է մաքրում, ոնց որ անիկա մաքուր է։ Նմանվում ենք ոչ թե քուր աղբոր հետ, նմանվում ենք Հիսուսի հետ։ Քանի որ պիտի ապրենք այնց, որ իրան տենանք։ Հենց իրան տեսնանք, կլինենք իրա պես։ Ու Տերն է որոշելու, ով ունեցող է, ով չունեցող է։ Ունեցողին տրվելու է, չունեցողից եղածն էլ առնելու է Տերը։ Աստված օրհնի ձեզ, հանդերձները մաքուր պահենք, այդ մեր հանդերձների համար գինա վճարած։ Սոֆոնիան ասում է, այն ատեն պիտի այցելեմ իշխանի որդիներին, որոնք օտարական հանդերձներ են հագնում։ Չպարզվի մեր պահարանում կա Բաբելոնի հանդերձ, Մովաբացու, Ամոնացու, Փղշտացու, Գերգեսացու, Հեբուսացու ու ամենտեղ գնալուց մտնում են տուն, փոխվում գնում ենք։ Մենք պիտի լինենք մի հանդերձներով, որը գառնուկի արյունով լվացած է, ու մեր քայլերով ճերմկցնենք, եթե լույսի մեջ ենք քայլում, ինքը գնալով սպիտակացնելու է։ Տիրոջ նպատակը մեզի հո փրկելը չի մենակ, Ժորժ ջան։ Բա Հիսուսի լման հասակ հասնելը, ով ա ուզում հասնի կատարելության, ով ա ուզում երկնքում լինի անսահմանափակ։ Անեն չի, որ մտանք երկինք, մեր մոտ ամեն ինչ ստացվելու է, չէ՞։ Հիշում եք, երկնքում ասում է երգ են երգում։ Ինչ փառավոր երգ էր, որ կողքի սուրբերը ուզում էին էլ այդ երգը երգեն, ասում է, բայց չեն կարող երգեն։ Երկնքում ուզում են երգ երգեն, այնքան փառքը շատ էր, որ լսելուց օրհնվում են, երգելուց ավելի ճոխ մի հատ վայելչություն էր իջնելու իրանց վրա, բայց բանը երկնքում այդ երգը չեն կարող երգեն, որտեւ այդ երգը ընդ չեն սովորում, այդ երգը ստեղ են սովորում։ Ստեղից է որոշվում, ընդ դու ինչ բան կարգավիճակ ես լինելու։ Փրկված ազգերից ես լինելու, որը պիտի ապրի նոր երկրի վրա, թե հաղթական սուրբ մնացորդն ես լինելու, որտեւ հայտնության մեջ թազա տերմինաբանություն կա, չի ասում հավատացողին, ասում է հաղթողին։ Եթե քո հավատքը քեզ չի տանում հաղթության, պիտի մտածես, բայց ինչ հավատք է։ Հայտնության մեջ արդեն կարևոր է լինելու հոս է սուրբերի համբերությունը եւ հոս է սուրբերի հավատքը։ Էս են աստվածային հավատքի մասին չի ասում, հրաշքներ, նշաններ, զորություններ գործել։ Սա քո հավատքի մասին է ասում։ Մի հատ աղբոր ասում են ոնց ես, ասում է դևերը հելնում են, մեռելները հարություն են առնում, կաղերը քայլում են, աչքերը կույրերի բացվում, ասում է եղբայր ջան, դու ինձ չհասկացար, ես չեմ հարցնում Սուրբ Հոգու գործերը ոնց է, ես հարցնում եմ քո գործերը ոնց է, դու ոնց ես, թշնամուդ կարում ես սիրես, քրոջդ կարում ես ներես, աղբորդ կարում ես ծածկես, ինձ քո հավատքը ասա ոնց է, որ ասում է մեր հավատքի վրա պետք է ավելցնենք առաքինություն, հեզություն, ժուժկալություն, 7 կառույց է տալի, եղբայրասիրություն։ Մեր Աստծո հավատքը կատարելության կարիք չունի, այնի զորավոր ձևի կգործի, բայց մեր հավատքը պետք է հավատքից հավատք անցնենք, ոնց որ գրված է, զորությունից զորություն։ Տեր օրհնի ձեզ։ Ինչ անենք։